պատահեց, եկաք որպեսի բացեք շուկան եւ ուրեմն հարցը սենց է։ Ահա, բարձր խնդրում եմ, որ ուրեմն այս շուկան գործել է 9 տարի։ Ահա։ Եղա փոխությունից հետո գործնեն այս շուկան փակել։ Անցած տարի էլ խնդիրներ եղան, հիշում եմ։ Ահա, մենք էլ բացեցինք։ Ահա։ Ուրեմն առաջ քաղաքապետարանը եւ բանը քաղաքապետարանը ֆինանսավորել են շուկայի աշխատողներին։ Ահա։ Այդ ֆինանսավորումը դադարեցրել են անցած 18-ից սեպտեմբերի։ 18-ից դադարեցրել են։ Ֆինանսավորումը ինչով էր արտահայտվում, որ աշխատողներին, այնտեղ նոր են գալ, ճիշտ են գային։ Հա։ Ասենք իրենց աշխատավարձ են տալիս։ Ահա։ Մենք վերցրեցինք մեր վրա, այսինքն մենք մեր միջոցներով շուկան աշխատում ենք։ Բանով ենք բերել, բանով չեմ, իսկ խորտի անդամները անվճար են աշխատում։ Այսինքն նախորդ 2 տարին այդպես եղավ, 18 և 19 թվին։ Ահա։ Իսկ մինչև հեղափոխությունը եղել է անվճար, առարկությունը չի եղել։ Հիմա իրանք պատճառաբանում են, որ ստեղծանումներ ա լինում և տնտեսվարողները բողոքում են, առևտրականները։ Այսինքն քաղաքապետարանը և քաղաքապետարանը Օգանակ արտադրող, արտադրող այնպես որողի աշխացի հակառակ երևույթն է կապել։ Հիմա դուք այսօր եկաք, որպեսի շուկան բացեք եւ ով արգելեց։ Ոստիկանությունն ասել է, որ բան չանեք, չվաճառեք։ Իսկ քաղաքապետարանից որևէ մեկ եկավ այստեղ։ Չէ, քաղաքապետարանից առաջին վարչապետն է, նայեք, մերը չի անում։ Ու գնացել։ Եկել է ինչ է արել տեղյակ։ Ասել է մեկը չի բացել։ Չի բացվել։ Ուրեմն մենք իսկ ինչով են դա բացատրում, որևէ բացատրություն տալիս են։ Այդ որ ասում են, ասենք տնտես վարողները կամ հա, ասենք խցանումները։ Ահա։ Սա քաղաքը խցանում, շուկա չկա, բայց խցանում։ Ահա։ Դա հիմնավորված չի։ Ահա։ Հիմա բացատրում են կորոնավիրուսով, թե դա դրա մասին չեն էլ խոսում։ Չեն խոսում։ Մենք ասենք բոլոր ինստանցիաներով գնացել ենք, ըստ քաղաքապետարան հետո գնացել ենք նախարարություն էկոնոմիկայի, հանդիպել ենք փոխնախարարի հետ։ Փոխնախարարը ասեց, որ սա մշակույթ է, հարկավոր է զարգացնել, ոչ թե ասենք փակել։ Գնացել ենք Նայիրի Սարգսյանի մոտ։ Բանը քաղաքական է։ Վարչապետի խորհրդական։ Բոլորը ուզում են, աչակցում են գյուղացին։ Կառավարությունից մենք չենք գտնում։ Հիմա փնտրում են նորտեղ, որտեղ ապոխվի։ Մենք էլ ուզում ենք այս շուկան աշխատի, մինչև այդ նորտեղ, որը դեպի չափ։ Այո։ Ժամանակավոր աշխատի, մինչև այդ շուկայի տեղը կառավարան որոշի։ Շատ լավ։